Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 25 Գումարման տեղափոխական եւ զգորթական հատկությունների համատեղ կիրառությունը։ Ինի քանի թվերի գումարը հաշվելիս այգը կիրառել է գումարման տեղափոխական եւ զգորթական հատկությունները։ Մեկնաբանիր նրա կատարած աշխատանքները։ 65 + 40 + 28 = նախ գումարել է 65 40 ստացել 100, ապա 100-ին գումարել է 28, ստացել 128։ Հաջորդ օրինակում 45-ին գումարած 80 գումարած 20-ը հավասար է։ Նախ գումարել է 80-ին 20, ստացել 100, ապա 100-ին գումարել 45 եւ ստացել 145։ Մյուս գործողությունները կդիտեք ինքնուրույն։ Վարժություն 151։ Հաշվիր արտահայտության արժեքը իրառելով գումարման տեղափոխական եւ զուգորդական հատկությունները։ Սա ինքնուրույն կկատարեք։ Օրինակը ներเขվում տրված է։ Գումարելու եք առաջ այն թվերը, որոնք ձեզ ավելի հարմար են, որոնց գումարից կստանաք կլոր թիվ։ ヴァրժություն 152։ Լրացրու դատարկ վանդակները։ Նման օրինակ վարժություններ մենք շատ ենք կատարել։ Եկեք իշենք։ Ամենավերևում մեզ մոտ ամենամեծ թիվն է լինելու։ Իսկ ներքևում փոքր թվերն են։ Եթե ներքևից բարձրանում ենք վերև, ապա կատարում ենք գումարման գործողություն, եթե վերևից իջնում ենք ներքև, կատարում ենք հանման գործողություն։ Առաջին A տարբերակում հայտնի երկու թվերը, որոնցով կարող ենք գործողություն կատարել, 125-ը եւ 174-ն են։ 125-ին կգումարենք 174, պատասխանը կգրենք վերևի վանդակում։ Շարունակությունը ներկայացնում եմ քայլ առ քայլ, որըպեսի ձեզ համար հասկանալի լինի։ Երկու հայտի թվերը 80-ը եւ 225-ն են։ 80-ին կգումարենք 225, պատասխանը կգրենք վերևի վանդակում։ Ապա դրանից ելնելով կկատարենք հաջորդ գործողությունները։ Վարժություն 153։ Երբ հայտն իր մատիտները դասավորեց 3 տուփի մեջ, յուրաքանչյուր տուփում դնելով 8 մատիտ, 16 մատիտ ավելացավ։ Քանի մատիտ ուներ Հայկը Եկեք հաշվենք 3 անգամ 8 = 24 24-ին գումարած 16 = 40 Ընդհանրեն քանի այդտիսի դուփ է անրաժերթ Հայկին բոլոր մատիտները տեղավորելու համար Իմանալու համար թե քանի դուփ է անրաժերթ Հայկին 40-ը կբաժանենք 8-ի եւ կստանանք 5 Հայկին անրաժերթը 5 դուփ վարժություն 154 Շարունակելով 1-ը մյուսին լրացրեք վանդակները Սա ինքնուրեն կկատարեք Գործողությունը անելու եք, ապա գրեք թվանշանը դատարկ վանդակում Օրինակ 8 * 5 = 40 40-ը կգրենք դատարկ վանդակում ապա 40-ը կբաժանենք 10-ի 4 4-ը կգրենք հաջորդ դատարկ վանդակում 4 * 6 պատասխանը կգրենք դատարկ վանդակում եւ այդպես ինքեւ վարժության ավարտը վարժություն 155 Մատիտը թղթից չկտրելով գծիր պատկերը յուրաքանչյուր գիծ գծելով 1 անգամ